Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն իր բացահայտ դժգոհությունն է հայտնում Ռուսաստանից, կոչանելով Մոսկվային Հայաստանին այլևս զենք չմատակարարել։ Այս մասին Իլհամ Ալիևը հայտարարեց CNN Թուրքիա ռուստանկերությամբ շաբաթ երեկոյան հեռարձակված մեկ ժամանոց հարցազրույցի ընթացքում, մանրամասնելով, թե Բաքվում հատկապես ինչ սպասելիքներ ունեն Ռուսաստանի ղեկավարներից։ Ռուսաստանից մեր սպասելիքն է, որ այն կատարի եռակողմ համաձայնագրի բոլոր դրույթները։ Ռուսաստանը, որպես Ադրբեջանի հարևան և Հայաստանի մերձավոր դաշնակից պետություն, այս տարածաշրջանում առանձնահատուկ դերակատարություն ունի։ Դա բնական է։ Հուսով ենք, որ Ռուսաստանը հետագայում ևս կշարունակի ջանքեր գործադրել այս տարածաշրջանում անվտանգությունն ու հարատև խաղաղությունն ապահովելու համար։ Միաժամանակ մեր ակնկալիքն է, որ Ռուսաստանը Հայաստանին չզինի, մենք այդ մասին ռուսական կողմին ասել ենք։ Մեզ անհանգստացնում է դա։ Մի քանի օր առաջ, օրինակ, Ռուսաստանի պաշտպանության նախարարն իր հայ պաշտոնակցի հետ հանդիպման ժամանակ հայտարարեց, թե մեկնարկել է ռուսական արտադրության սպառազինության մատակարարումը Հայաստան։ Այս հարցը մեզ խիստ մտահոգում է, նշում էր Ալիևը։ Eyni zamanda bizim beklentimiz odur ki Rusya Ermənistanı silahlandırmasın. Ադրբեջանի նախագահի խոսքով Հայաստանի սպառազինության մատակարարումն իմաստազուրկ է, քանի որ նրա պնդմամբ հայ հանրությունը նոր պատերազմ չի ցանկանում։ Yani ki Ermeni halkı da barışıp bu vaziyetle, Ermeni rehberliği de barışıp mağlubiyetle barışıp. Հայաստանում անցկացված վերջին ընտրությունները վկայում են, որ հայ ժողովուրդը համակերպվել է ստեղծված կացության հետ։ Պատմության մեջ աննախադեպ երևույթ է, երբ պարտություն կրած ղեկավարությունը կրկին ժողովրդի քվեն է ստանում։ Նման պայմաններում Հայաստանի սպառազինումը որևէ տրամաբանության չի ենթարկվում, հայտարարում էր Ալիևը։ Ermenistan'ı silahlandırmak hiçbir mantığa sığmır։ CNN Թուրքի լրագրողու հետ զրույցում Ալիևը կրկին խոսում էր Հայաստանի հետ խաղաղ համաձայնագիր ստորագրելու անհրաժեշտության մասին, նշելով, Բաքուն պատրաստ է նման համաձայնագրի ստորագրմանը, սակայն Երևանը լռում է։ Ես sözümü demiştim ki biz istəyirik ki Ermənistanla sülh müqaviləsi imzalansın։ Ես մի քանի անգամ բացահայտ կերպով ասել եմ, որ մենք ցանկանում ենք Հայաստանի հետ խաղաղ պայմանագիր ստորագրել, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը և մեկնարկի սահմանների դելիմիտացիայի, այսինքն սահմանի հստակեցման գործընթացը։ Բայց մենք մինչ օրս Հայաստանից դրական պատասխան չենք ստացել, ըստ երևույթին Հայաստանը պատրաստ չէ դրան կամ էլ դեմ է այդ գաղափարին։ Ես ասել եմ, որ դա մեծ սխալ կլինի և նրանք կզղջան դրա համար, քանի որ մենք այդ առաջարկը բանակցությունների սեղանին հավերժ չենք պահելու, հայտարարում էր Ալիևը, մեկ անգամ եւս պնդելով, թե այս հարցում Հայաստանից հստակ պատասխան են ուզում լսել։ Եթե հայերը դեմ են դրան, ապա թող բացահայտ կերպով ասեն այդ մասին, նշում էր Ադրբեջանի նախագահը։ Տեխլիֆի ابدի մասա üzerinde Թուրքական հերոստանկերությանը տված հարցազրույցում Ալիևը կրկին խոսում էր 44-օրյա պատերազմում տարած հաղթանակի մասին, նշելով, սակայն, որ դրա արդյունքում Բաքվի վերահսկողության տակ անցած շրջաններում շինարական աշխատանքները դանդաղում են, իսկ փախստականներն առայժմ վերադառնալու տեղ պարզապես չունեն, գլխավոր պատճառներից մեկը այդ տարածքների լայնամասշտաբ ականապատումն է։ Və eyni zamanda orada ermənilər Պատերազմի ավարտից նոյեմբերի 10-ից ի վեր 150 քաղաքացիական անձինք եւ զինվորականներ են զոհվել կամ հաշմանդամ դարձել պայթելովականների վրա։ Հայերն այդ շրջաններում 100 հազարավոր ականներ էին տեղադրել։ Հայաստանը մեզ ականապատման քարտեզները չի տրամադրում, իսկ վերջերս տրամադրվածների ճշգրտությունն ընդամենը 25% է պնդում էր Ադրբեջանի նախագահը։ Ona görə mina təmizləmə işi getməlidir və gedir. Və Ermənistan bizə mayınlar xəritələrini də verir.